Կանչելի կերպով կբացատրեք, թե ինչ է նշանակում, երբ Գորիս-Կապան ավտոճանապարհին այսուհետ լինելու է ադրբեջանական անցակետեր։ Արդյոք դա վտանգավոր է լինելու քաղաքացիների անցնելու հետ։ Իշխանությունը բարձրորոշ կերպով տեղեկացրել է, որ այն ճանապարհը, որով մենք որպես կանոն Գորիսով, Որոտանով, Շուրնուխով, Դավիթբեկով գնում ենք դեպի Կապան, ադրբեջանցիները տեղակայելու են անցակետեր, որտեղ մաքսան եւ անձնագրային վերահսկողությունը իրականացվելու նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Հիշեցնեմ, որ բացի այն հանգամանքից, որ այս ճանապարհը Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել այս իշխանությունների ապօրինի բանավոր որոշումների արդյունքում, այս իշխանությունները խոստացել են մեր քաղաքացիներին, որ ճանապարհի այդ հատվածով երթևեկություն կազմակերպելիս մեր քաղաքացիները որևէ խնդիր չեն ունենալու, բայց այդ հավաստիացումներից անցել է 10 ամիս, 7 ամիս, 5 ամիս, վերջին հավաստիացումը եղել է 2 ամիս առաջ, բայց հաստատիորեն Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք այսուհետ փորձելու են Կապան հասնել հին միջպետական գլխավոր ճանապարհով, պետք է ադրբեջանական ծառայությունների միջոցով անցնեն համապատասխան ընթացակարգեր։ Հասկանալի է այդտեղ հայ սահմանապահներ լինելու են, թե ոչ։ Այսինքն մարդկանց անվտանգությունը ով է վերահսկելու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը որևէ ձևով չի ապահովելու, որևէ մեկը երաշխիք չունի, որ եթե նույնիսկ ցանկություն ունի, որ ցանկանում է այդ ճանապարհով անցնել, որևէ երաշխիք չունի, որ A կետից B կետ հասնելու համար չի հայտնվի ադրբեջանական բանտերում, կտանքների չի ենթարկվի կամ ֆիզիկական հաշվեհարդեր նրա նկատմամբ չի լինի։ Իշխանությունները իրենց հերթական այս քայլը մեր երկրի շահերի դեմ ուղղված այս քայլը արդարացնելու համար փորձում են իրենց տարբեր ներկայացների միջոցով թեման վերաճել լավ ու վատ ճանապարհի, ներկայացնել թե ինչպիսի ասֆալտաշինական աշխատանքներ իրականացրել այլընտրանքային ճանապարհերում, ինչը թեմայի հետ քաղաքական առումով բնականաբար որևէ կապ չունի։ Կրկնում եմ, այս ճանապարհը Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել, այստեղ համապատասխան ընթացակարգեր են սահմանվել այն պատճառով, որ 2020 թվականի դեկտեմբերին նոյեմբերի 9-ի փաստաթղթին չհամապատասխանող դրույթներով Սանասար եւ Կովսականի այդ պահին հայկական վերահսկողության տակ գտնվող տարածքները ապօրինի ձևով հանձնվել են բանավոր փոխհմբռնման պայմաններում Ադրբեջանին եւ մեր անվտանգությունը եւ հատկապես Սյունիքի ուղղությամբ խիստ սպառնալիքի տակ է հայտնվել այդ որոշումից հետո։ Աբրահամյան իշխանությունները իթիվս եւ իշխանամետ շրջանակները իթիվս մեղմացուցիչ այլ հանգամանքների շեշտում են նաեւ կոնտրքայլերի մասին, հակադարձ կերպով իրենք տեղադրելու են նաեւ իրենց սահմանային կետերը, մաքսային կետերը, սա խնդրի լուծում է եւ արդյոք սրանք հիմնավոր հակադարձումներ են եւ նաեւ այսպիսի տեսակետ է հնչում, թե ինչ անեն խեղճ իշխանությունները, բացառապես 3 կրկին իշխանամետ շրջանակները սոցիալական ցանցերում էին տարածում, ինչ անեն խեղճ իշխանությունները, եթե գեոպոլիտիկ ինչ-որ ուժեր եկել են ընդհանուր հայտարարի կոնսենսուսը եւ իրենք անելիք չունեն փաստացի։ Իշխանությունը այս պահին ունի մեկ նպատակ՝ մոլորեցնել հանրությանը, փորձել իրավիճակը ներկայացնել լրիվ այլ համատեքստում, ինչը իրականության հետ որևէ աղերս չունի։ Երկրորդը, որևէ գեոպոլիտիկ կենտրոն Հայաստանի իշխանություններին չի պարտադրում թքած ունենալ իր անվտանգային համակարգի վրա, սպառնալիքի տակ դնել իր քաղաքացիների անվտանգությունը, որևէ աշխարհական կամ գեոպոլիտիկ, չգիտեմ, ռեգիոնալ որևէ տերություն Հայաստանին չի ստիպում գնալ իր երկրի շահերը տրորող որոշումների ճանապարհով, եւ եթե այս իշխանությունը միայն տեսնում է այդպիսի ճնշումներ, այդպիսի որոշումներ, ապա գոնե նվազագույն չափով բարոյականություն ունենալու պայմաններում ուղղակի կթողներ եւ կհեռանար։ Պարոն Աբրամյան, այդ մաքսակետերը ում համար է տեղադրում հայկական կողմը, հա, Գիտեք, եթե կա հատված, որտեղով պայմանական կարելի է անցնել անձնագրային ռեժիմի սահմանման պայմաններում, բնականաբար հայելային ձևով տեղի պետք է տեղակայվեն նաև հայկական մաքսակետեր։ Այլ բան է, որ դա Հայաստանի քաղաքացի համար ունի զրոյական արժեք, դա չի կարելի որևէ պայմաններում դիտարկել որպես ինչ-որ ուժեղ կամ հակաքայլ Ադրբեջանին։ Սա իրականում իրավիճակից բխող ինչ-որ տեխնիկական քայլ է,
որը քաղաքական իրավիճակում մեր համար որևէ խնդիր չի լուծում։ Պարոն Աբրամյան, Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին ասել է, որ խոսքը ադրբեջական մաքսակետը չի գտնվում հայկական տարածքում, խոսքը Էյվազլի մասին է ու քաղաքացիներին խորհուրդ է տվել երթևեկել Տաթև աղանի ճանապարհով։ Տեսեք, երկու խնդիր կա։ Առաջինը Հայաստանը առաջիկայում սպասվող մեծ գործընթացներում, սկսված սահմանային դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթացից վերջացած Սյունիքի հետ կապված տարբեր հարցերով միանգամից նեղացնում է իր բանակցային հնարավորությունները, ի սկզբանե Ադրբեջանի լեգիտիմ հնարավորություն եւ իրավունք է տալիս Սյունիքի հատվածում վարվելու այնպես, ինչպես վարվել է պատերազմից հետո։ Երկրորդը, ինչ վերաբերում է առհասարակ այդ մաքսակետերի, անցակետերի սահմանմանը եւ այլընտրանքային ճանապարհային ստեղծմանը, այլընտրանքային ճանապարհը քաղաքական առումով որևէ այստեղ լուծում չունի։ Հասկանալի է, որ պետք է լինի որևէ ճանապարհ, որը պետք է ապահովի Կապան, Քաջարան, մնացած բնակավայրերի շարժերը, բայց իշխանության այդ բավականին գեղեցիկ տեքստներն ու քարոզարշավը ուղղված այդ ասֆալտային քաղաքականությանը քաղաքական իմաստով, անվտանգային սպառնալիքների իմաստով որևէ խնդիր չի լուծում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Հաստատի Սյունիքի մեծ թվով բնակավայրերի մի հատվածի նկատմամբ Հայաստանը կորցնում է իր վերահսկողությունը, որովհետև ենթակառուցվածքային առումով այդ վերահսկողությունը անցնում է Ադրբեջանին, այդ բնակավայրերը, որոնք տեղակայված են այդ հատվածում, ոչ միայն կապի առումով խնդիրներ ունեն, այլ մեծ առումով, նաև անվտանգային առումով խոշոր խնդիրներ են պարունակում, եւ եթե նույնիսկ որևէ փուլում այդ հատվածում այլընտրանքային ճանապարհներ ստեղծվեն, անվտանգային առումով խնդիրները մնալու են մշտապես ակտուալ։ Պարոն Աբրամյան, այսինքն կան համայնքներ, որոնք այլընտրանքային ճանապարհից չեն օգտվելու եւ շրջափակման մեջ են հայտնվել։ Տեսեք, տեսականորեն կարելի է ստեղծել հնարավորություն կապը ապահովելու այդ համայնքների հետ, բայց այդտեղ խնդիրը այլ է։ Մենք չպետք է անընդհատ լինենք հետապնդվողի դերում, տեսնենք թե Ադրբեջանը ինչ է դնում մեր գլխին, ինչ ճնշումներ է բանացնում, ինչ տարածքային կորուստներ է փոխում, որ մենք սկսենք հարմարվել ստեղծված իրավիճակին։ Որովհետև այդպես շարունակվելուց հետո, մի քանի տարի հետո մենք միասին խոսելու ենք Երևանի հարակից հատվածներում կամ մատույցներում ստեղծված իրավիճակի կամ ադրբեջանական անցակետերի մասին։ Հաստատի կարող ենք ասել, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա իրականացվեց այս հատվածում, հա, ըստ իշխանության։ Տեսեք, երկու խնդիր կա։ Ադրբեջանը տեղակայվում է Հայաստանի շփման գծի այն հատվածներում, որոնք ունեն ռազմավարական նշանակություն եւ ցանկացած գործընթաց հետագայում կլինի դելիմիտացիա, դեմարկացիա, կլինի Հայաստանի կամ Արցախին վերաբերող որևէ գործընթաց, Ադրբեջանը ի սկզբանե իր համար ապահովում է Հայաստանի վրա ուժեղ ճնշումներ ապահովելու մեծ լծակներ, սա ենթադրում է, որ ցանկացած այլ իրավիճակում Ադրբեջանը ցանկացած գործընթացում բանակցությունների սեղանի շուրջ հանդես է գալու շատ ավելի ուժեղ դիրքերից եւ Հայաստանին այս դեպքում կորուստներ պարտադրելու շատ ավելի մեծ հնարավորություններ ստանալու։ Պարոն Աբրամյան, մենք անդադար պայքարում ենք հետևանքների դեմ, ինչ կարելի է անել եւ ինչ հնարավոր է անել, հա, այս պահի դրությամբ եւ ինչ անել ընդդիմություն։ Համանացանար հարցադրումն է հասկանալու թե այս իրավիճակում ինչպես պետք է շարժվել։ Առաջին գլխավոր խնդիրը ես այս իրավիճակում համարում եմ հանրության հետ ճիշտ աշխատանքը, ճիշտ երկխոսությունը, որտեղ տոտալ իշխանական քարոզչության պայմաններում հանրության մի մեծ հատված ուղղակի չի տիրապետում այն իրական իրավիճակին, այն սպառնալիքներին, որոնք այսօր առկա են եւ կախված են Հայաստանի գլխին, եւ այս իրավիճակում հաջողության ոչ միայն քաղաքական ուժերի, ոչ միայն ընդդիմադիր ուժերի, այլ առհասարակ այն քաղաքացիների, որոնք լուծում են փնտրում իրավիճակից դուրս գալու։ Դա մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների հետ ճիշտ աշխատելն է եւ իրական նպատակների շուրջ համախմբումն է։